մեդիայում դարձուկո օրը ավելի հետաքրքիր։ Մեդիամարկ, լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում, ալիքի գործընկեր։ Սոխի կճպի 6 զարմանալի հատկություն։ Սոխն ամենաօգտակար մթերքներից մեկն է, այն հակամիկրոբային և հակասեպտիկ հատկություններ ունի, օգտում է օրգանիզմը պաշտպանել վարակներից, նվազեցնում է արյան մեջ խոլեստերինի մակարդակը։ Պակաս օգտակար հատկություններ չունի նաև սոխի կճեպը։ Ներկ մազերի համար։ Սոխի կճեպը ներկում է մազերը։ Դրա առավելությունն այն է, որ այն ներկում է նաև սպիտակ մազերը։ Շագանակագույն մազեր ստանալու համար անհրաժեշտ է կես բաժակ սոխի կճեպը եռացնել 20 րոպե, 1 բաժակ ջուր ավելացնելով։ Թողեք սառչի, ավելացրեք 2 թեյ գթալ գլիցերին։ Քսեք մազերին ամեն օր 3 շաբաթվա ընթացքում։ Քսուկ մաշկային հիվանդությունների դեմ։ Սոխի կճեպը կարող է բուժել մաշկի հետ կապված մի շարք խնդիրներ, ինչպիսիք են դերմատիտը, կոշտուկները եւ այլն։ Քսուկը պատրաստելու համար անհրաժեշտ է վերցնել ցանկացած ճարպ, սոխի կճեպ եւ 3-2-ի հարաբերությամբ խառնել։ Օրվա ընթացքում 2 անգամ քսեք մաշկի վնասված հատվածին։ Ճղաձգումներ։ Այս անգամ թուրմը պատրաստվում է ներքին օգտագործման համար։ 1 թեյի բաժակ սոխի կճեպի վրա 1 բաժակ եռացրած ջուր ավելացրեք եւ թողեք 10 րոպե։ Ամեն օր խմեք 200 մլ։ Համեղ հաց։ Տանը պատրաստվող հացն ավելի համեղ կարող է լինել, եթե խմորի մեջ 1 թեյի գտալ սոխի կճեպի ալյուր լցնեք։ Համեղապուր։ Եթե արգանակի մեջ ավելացնեք չմաքրված եւ լվացած սոխ, այն ուտեստին ոչ միայն գեղեցիկ կարմիր գույն կհաղորդի, այլև կհարստացնի միկրոէլեմենտներով։ Նոր կյանք բույսերին։ Բույսերը թարամել են, տերևները թափվել, սովորություն դարձրեք շաբաթվա ընթացքում նվազագույնը 1 անգամ բույսերը ջրել սոխի կճեպի թուրմով։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրում հղմանը սեղմելով։